Բարի երեկո բոլորիս, հուսով ենք բոլորդ լավ եք և առողջ եք։ Թող Տեր Հիսուս Քրիստոսի օրհնությունը բոլորիդ հետ լինի, թող Տերը օրհնի բոլորիդ ընտանիքները։ Այսօր պիտի խոսենք նրա մասին, թե ինչպիսին պիտի լինի քրիստոնյա ընտանիքը։ Եվ քանի որ ձեզանից շատ-շատերը չեն սիրում երկար բացատրություններ լսել, կփորձենք շատ կարճ ամեն բան բացատրել, որպեսզի շատերը լսեն և վերջապես հասկանան, թե ինչ պիտի անենք, որպեսի իսկապես քրիստոնյա ընտանիք լինենք։ Եվ ինչ անենք, որպեսի մեր երեխաները աստվածասեր մեծանան, եկեղեցասեր մեծանան և ազգին նվիրված զավակներ լինեն։ Եվ մեր խոսքը սկսենք Խրիմյան հայրիկի խոսքերով։ Դուք ձեր զավակներին այնպես օրհնեցեք, որ նրանք երկնային իմաստությունը ճանաչեն ու բարձր համարեն, որպեսի աշխարհից շնչավոր իմաստության վրա չպարծենան։ Դուք ձեր զավակներին օրհնեցեք այնպես, որ նրանք հայրենատուր Սուրբ Կրոնը, հավատը, Սուրբ ավանդությունները անարատ ու անեղծ պահեն։ Հայաստանյաց Սուրբ եկեղեցին սիրեն, Թադևոսի, Բարտուղիմեոսի և Լուսավորի չոր հոտից ու փարախից չբաժանվեն։ Օրհնեցեք, որ նրանք ավետարանը գրկեն ու սովորեն նրա սիրո դասերը, եղբորն ու ընկերոջը սիրեն ու մարդասեր լինեն։ Այս տողերը կարդալիս անընդհատ լսեցինք, որ պիտի օրհնենք մեր երեխաներին, բայց շատերը սխալ են հասկանում այդ օրհնության իմաստը։ Ոմանք ուղղակի կարող են բառը արտասանել և մտածել, թե դա օրհնություն է։ Իսկ ոմանք ոչ միայն չեն օրհնում, այլ նաև վիրավորական բառեր են ասում իրենց երեխաներին, որը իհարկե շատ սխալ է։ Հիշեք, որ ծնողի խոսքը մեծ ուժ ունի։ Երբեք մի մտածեք, որ ծնողի ասած խոսքը անհետ կորում է և ոչինչ չի նշանակում։ Եթե կարդաք Աստվածաշունչը, կտեսնեք, որ երբ ծնողը անիծում էր որդուն, իսկապես անեծքը գործում էր, երբ օրհնում էր ընդհակառակը, նրա օրհնությամբ զավակը բարգավաճում էր և Աստվածասեր էր մեծանում։ Այսինքն, այսօրվա ծնողները, մանավանդ երիտասարդ ծնողները չգիտեն, թե ինչ բան է օրհնությունը։ Կարող են տեղին անտեղին երեխաներին վիրավորել, բղավել, ճնշել և այլն։ Սա իհարկե սխալ է։ Երբ երեխան մեծանում է վախի մթնոլորտի մեջ, այդ երեխան երբեք չի կարող քրիստոնյա մեծանալ։ Որովհետև քրիստոնեությունը նախ և առաջ դեմ է բռնությանը։ Իհարկե չենք ասում, որ ծնողները իրավունք չունեն իրենց երեխաներին դաստիարակելու և հանդիմանելու, ոչ ոք նման բան չի ասում։ Սա էլ մի ուրիշ ծայրահեղություն է, երբ մարդիկ մտածում են, թե ընդհանրապես երեխային ոչինչ պետք չէ ասել։ Երեխա է, կմեծանա և ամեն բան լավ կլինի։ Իսկ երբ մեծանում է, տեսնում են, որ ոչինչ լավ չէ։ Եվ հասկանում են, որ ավելի լավ էր մեկ անգամ ականջից բռնած լինեին, քան թե երեխան հասած լիներ այդ վիճակին։ Բայց քանի որ խոսում ենք օրհնությունից, շարունակենք խոսել հենց օրհնությունից։ Դուք ծնողներդ օրհնեք ձեր երեխաներին։ Եվ ոչ թե լոկ բարերով, այլ հասկանալով։ Հասկանալով, որ երբ դուք աղոթք եք անում, և տիրոջը խնդրում եք, որ նա օրհնի ձեր երեխաներին, Աստված իսկապես լսում է ձեզ։ Մոր օրհնությունը զավակի համար ամեն ինչ է։ Հոր օրհնությունը շենացնում է զավակի տունը, իսկ անեծքը կարող է ամբողջ կյանքը խորտակել։ Եվ Աստվածաշնչում հենց այդպես էլ գրված է։ Եկեք ընթերցենք։ Տեսեք, թե ինչ է գրված Սիրակի իմաստության գրքում։ Տերը փառավորում է հորն իր զավակների նկատմամբ և հաստատում է մոր իրավունքները որդիների վրա։ Ով պատվում է հորը, քավում է իր մեղքերը, և ով հարգում է իր մորը, նման է գանձ դիզողի։ Ով պատվում է հորը, ինքն էլ կուրախանա իր որդիներով և նրա աղոթքը լսելի կլինի։ Ով փառավորում է հորը, երկարակյաց կլինի։ Ով լսում է տիրոջը, կհանգստացնի իր մորը և իր ծնողներին կծառայի այնպես, ինչպես տերերին։ Գործով և խոսքով պատվիր քո հորը, որպեսի նրա կողմից օրհնություն գա քեզ վրա։ Հոր օրհնությունը ամրացնում է որդիների տները,
իսկ մորանեցքը խարխլում է հիմքերը։ Ուրեմն այս խոսքերը կարդալուց հետո միշտ հիշենք, որ իսկապես ծնողի օրհնությունն ու անեծքը ուժ է ունենում։ Եվ շատ ժամանակ Աստված կարող է ի պատիժ թույլատրել, որպեսի անեծքը գործի։ Այսինքն, գիտենք ծնողների, ովքեր անընդհատ ինչ-որ անեծքներ են հնչեցնում, իբր թե հանդիմանում են երեխաներին և ընթացքում անիծում, և սա իսկապես մեծ հանցագործություն է։ Չի կարելի երեխաներին անիծել։ Ամեն ժամ օրհնեցեք նրանց, աղոթել սովորեցրեք նրանց։ Փոքր տարիքից սովորեցրեք, որ եկեղեցին իրենց արարչի տունն է, իրենց հոր տունն է։ Հիշեք, որ դուք պատասխանատու եք լինելու ձեր երեխաների համար։ Ծնողները ոչ միայն իրենց մեղքերի համար պիտի պատասխան տան, այլ նաև իրենց զավակների։ Իսկ զավակները տիրոջ առջև պիտի պատասխան տան, թե ինչպես են վերաբերվել իրենց ծնողներին, որովհետև Աստծուց հետո զավակի համար իր ծնողները պիտի լինեն։ Եվ իսկապես պիտի պատվենք մեր ծնողներին։ Եթե ձեզանից որևէ մեկը իր ծնողին չի հարգում, չի սիրում, ապա երբեք չի կարող սիրել Աստծուն, որովհետև ծնողը տրված է նաև նրա համար, որպեսի, այսպես ասված, մարդը փորձվի։ Եթե դու այն ծնողին, որին տեսնում ես, ով քեզ ծնել է, ով հոգ է տարել քո մասին, ով իր բերանից կտրել է և քեզ է կիրակրել, ով ամեն բան արել է, որպեսի դու լավ մարդ դառնաս, չես հարգում, չես սիրում և տեղ չես տալի քո կյանքում, ապա ինչպես կարող ես սիրել Աստծուն։ Ինչ համարձակությամբ կարող ես ասել, թե ես սիրում եմ Աստծուն։ Եվ վերադառնալով ծնողներին, նորից խորհուրդ ենք տալիս, որպեսի դուք փոքր տարիքից երեխային սովորեցնեք, թե ինչ բան է քրիստոնեությունը։ Սովորեցնեք, որ եկեղեցին այն տունն է, որը քո տունն է։ Եթե Աստված մեր հայրն է, եթե Աստված մեր արարիչն է և եկեղեցին համարում ենք տիրոջ տունը, ուրեմն, այսպես ասած, մեր հոր տունն է, մեր տունն է։ Աղջիկ երեխաներին փոքր տարիքից սովորեցրեք գլխաշոր կրել։ Սովորեցրեք, որ այս աշխարը չէ, որ պիտի իրենց թելադրի, թե ինչպես ապրեն, այլ իրենք պիտի առաջնորդվեն Սուրբ գրքով, և եկեղեցին մտնելիս այնպես մտնեն, ինչպես որ Աստծու առջև կկանգնեին։ Որովհետև այսօր շատերն են եկեղեցին մտնում, սակայն երբ նայում ես նրանց հանդերձներին, երբեք չես ասի, թե եկեղեցի են եկել։ Ցավով ենք ասում, և ոչ թե դատապարտելով, այլ իսկապես ցավով, որովհետև ամեն մարդ ինքն իրեն է վնասում։ Եթե մարդ չի մտածում, որ եկեղեցի մտնելով կարող է գայթակղություն դառնալ մնացածների համար, ուրեմն այդ մարդը դեռևս չգիտի ինչ բան է քրիստոնեությունը։ Եթե մարդ եկեղեցի է մտնում այնպես, կարծես թե խնջույքի է եկել, ուրեմն այդ մարդը եկեղեցում երբեք չի եղել, որովհետև շատերն են մտնում եկեղեցի, բայց եկեղեցում չեն եղել։ Բայց վերադառնալով մեր թեմային, խնդրում ենք, որպեսի բոլորը ձեր երեխաներին փոքր տարիքից այդպես դաստիարակեք, որովհետև ժամանակները իսկապես փոխվել են։ Այն կեղծ ազատությունը, որը քարոզվում է աշխարի կողմից, դա կործանման է տանելու մարդուն։ Բոլոր նրանք, ովքեր մտածում են, թե հագուստն է իրենց ազատություն տալի և մարմինը ցուցադրելը դա ազատություն է, չարաչար սխալվում են, որովհետև մարմինը կարող է մարդու հոգին դատապարտել դժողքի։ Ոչ թե մարմինը պիտի իշխի հոգու վրա, այլ հոգին է իշխողը, հոգին պիտի իշխի մարմնի վրա։ Եվ նույնը տղա երեխաներին, պիտի սովորեցնենք, որ սա իրենց արարչի տունն է, որ ինչպես իրենց տանը, երբ որևէ մի բան փչանա, ջարդվի, պիտի վերանորոգեն։ Այսինքն տղա երեխան
պիտի հասկանա, որ սա իր տունն է, որ այդ տան մեջ ինքը պարտականություններ ունի, թե աղջիկները, թե տղաները, բոլորն էլ այդ տան մեջ պարտականություններ ունեն, եւ ոչ թե ստիպողաբար պիտի անեն, ոչ, երբեք երեխային ոչինչ չստիպեք եկեղեցում անել, երեխան պիտի հասկանա, որ եկեղեցին սիրո վրա է կառուցված. Եթե դուք սկսեք ստիպել երեխային, թե այ պիտի գլխաշոր կրես, այ պիտի այնտեղ փոշի կա, գնա, մաքրի, եւ երեխան տեսնի, որ ոչ թե սիրելով եք այդքան անում, ոչ թե սիրո վրա եք հիմնվում, այլ ուղղակի զայրանալով ու ստիպելով եք այդ ամենը անում, այսինքն հրամայում եք իրեն, երբեք չի սիրի եկեղեցին, բայց երբ սեփական օրինակով փոքր տարիքից ցույց տաք, որ այս ամենը մենք պիտի անենք, երբ ձեր երեխաները մեծանան, առանց ձեր ասելու կսկսեն անել, այսինքն արդեն իսկ իրենց մեջ սերմանված կլինի դա, հիշեք, որ նույնիսկ այն փոշին, որը եկեղեցում ձեր երեխան կմաքրի, դա մեծ օրհնություն է, Աստծո մոտ ոչինչ աննկատ չի մնում, եւ ոչ միայն երեխաներ, այլ նաեւ դուք, երբեք մի մտածեք, որ եկեղեցում ոչինչ ձեզ չի վերաբերվում, այսինքն թե մաքրողը կա, թե աշխատողը կա, թող անեն, ոչ, մոտեցեք քահանաներին, հարցրեք, թե ինչով կարող եք օգնել, նույնիսկ ասում ենք, սովորական փոշին, եթե մաքրեք, մեծ օրհնություն կլինի, իհարկե եթե սիրով եւ անշահախնդիր անեք, ոչ թե հպարտանալու համար, ոչ թե աշխարհով մեկ անելու համար, որ այ տեսեք գնաց եկեղեցին մաքրեցի, այլ ծածուկ, միայն դուք, Աստված եւ քահանան իմանան, եւ թեկուզ միայն նրանք, ովքեր ներկա կլինեն, ում հետ որ այդ ամենը կանեք, եւ ձեր երեխաներին էլ ձեզ հետ տարեք, որովհետև երեխան պիտի կենթանի օրինակ ունենա, եւ երբ մենք սկսենք սեփական օրինակով սովորեցնել մեր երեխաներին, ապա նրանք մեծ սիրով կընդօրինակեն այն ամենը, ինչը տեսնեն, եւ ոչ միայն ուղղակի կանեն, այլ հասկանալով կանեն, որովհետև ծնողի վրա իսկապես այդ պարտականությունը կա, ծնողը պիտի իր երեխային այնպես մեծացնի, որպեսի եկեղեցու արժանի զավակ լինի, որպեսի հայրենիքի արժանի զավակ լինի, եւ հիմա պիտի ընթերցենք Սուրբ Հովհան Ոսկեբերանի խոսքերը. Ծնողները ոչ միայն իրենց մեղքերի համար կպատժվեն, այլև իրենց երեխաների, եթե նրանց առաքինաբար չդաստիարակեն. Այգեպանը մատաղատունը նախ կապում է հողի մեջ ամրացված փայտի հետ, որպեսի քամին չվնասի, հետո աստիճանաբար կտրտում է ավելորդ ճյուղերը, որպեսի չվնասեն ու չորացնեն տունկը. Այդպես էլ դուք ձեր երեխաների հետ վարվեք, նրանց սրտերը նախ Աստծովախով հաստատեք, որպեսի նրանք չտարուբերվեն զանազան գայթակղություններից, իսկ հետո կտրտեք նրանց մեջ առաջացող մոլորությունները, որպեսի դրանք չզորանան ու սպանեն ներքին մարդը, որը վերստին ծնվում է Սուրբ ավազանի մկրտությամբ. Չկա ավելի բարձրագույն արվեստ, քան դաստիարակության գործը, քանդակագործը անկենթան մարմին է ստեղծում, իսկ իմաստուն դաստիարակը կենթանի պատկեր, որին նայելով ուրախանում է թե Աստված և թե մարդը։ Եթե դանակի հարվածով վիրավորենք մանուկին, նվազ վնաս հասցրած կլինենք, քան թե վատ օրինակ ցույց տալով գայթակղեցնենք նրան։ Հաճախ ծնողներից շատերը ամեն ինչ անում են, որ զավակն ունենա հիանալի ձի, իսկ մեր օրերում կարելի ասել ավտոմեքենա, սքանչելի տոն կամ թանկարժեք ունեցվածք, իսկ այն մասին, որ նա ունենա ընտիր հոգի ու բարեպաշտ մտածմունքներ, նրանք ոչ մի ուշադրություն չեն դարձնում, հենց այս է խառնում ամբողջ տիեզերքը, երեխաների բարեպաշտության դաստիարակությունը պետք է այնպես ուղղել, որ դաստիարակելով նրանց չդառնանք երեխայասպան, այլ լինենք ծնող, Սուրբ Հովհան Ոսկեբերան։ Եվ Սուրբ Բարսեղն ասում է. Քրիստոնյաները սրբությամբ ու անարատությամբ պետք է դաստիարակեն իրենց երեխաներին և զգույշ լինեն մկրտությունից մինչև չափահասություն։ Երբ սկսի զգալ, պետք է խաչակնքելը սովորեցնել, երբ ոտքի կանգնի ծնադրությունը, իսկ երբ խոսել սկսի,
Մկրտության ժամանակ կնքահոր արտասանած հավատի խոստովանությունը սովորի, ինչպես նաև հայր մեր աղոթքը։ 7 տարեկանից բարձր մանուկը պետք է խոստովանություն սովորի, իսկ ծնողները զգուշությամբ և պատրաստակամությամբ պետք է կրթեն իրենց զավակներին, խնամեն, պահեն, չթողնեն, որ պարապ թափարեն, տեսնեն, լսեն ու սովորեն մեղսագործել։ Աստուածյանի առջև ծնողները հանդիսանում են նրանց չարիքների պատասխանատուն։ Մանուկի միտքը հստակ հայելու նման է, անխրատ միթող, որպեսի մեղքի ժանգը նստելով չապականի այն։ Իսկ զավակներին ասվում է, ոչ միայն գրքերն ու օրենքներն են խրատում սիրել ծնողներին, այլև անասուններն ու թռչունները բնությամբ ծնողասիրություն ունեն։ Օրինակ, արագիլների համար ասում են, թե երբ իրենց ծնողները ծերանում են, նրանց թևերի տակ են մտնում, ման են տալիս ու կերակրում։ Իսկ երբ չեն կարողանում այլևս քայլել, բնի մեջ են նստեցնում, կերակուր են բերում և սնում նրանց, այնպես ինչպես նրանք էին սնել իրենց ձագերին։ Հարթ, ամոթ է, որ մարդիկ թռչուններից ավելի վատթար գտնվեն և մոռանան ծնողների բարիքները։ Ուրեմն, թե ծնողները և թե զավակները պիտի իմանան, որ ամեն բան իրենց տրվել է Աստծո կողմից։ Եվ մանավանդ այն, որ այսօր շատ մարդիկ զավակ չունեն, և շատերն էլ ծնողներ չունեն, և այս մարդիկ երազում են, որպեսի ծնող ունենային կամ զավակ ունենային։ Ուրեմն, գնահատեք ձեր ծնողներին, և դուք ծնողներ գնահատեք ձեր երեխաներին, և իմացած եղեք, որ մեկդ մյուսի համար պատասխանատու եք լինելու։ Եվ ոչ թե պատիժներից վախենանք, ոչ թե մտածենք, որ այ, եթե այս մի բանը լավ չանենք, եթե ծնողին զայրացնենք, եթե ծնողին վիրավորենք, ուրեմն դժողքի պիտի արժանանանք, այն մտածենք սիրո մասին։ Մտածենք, որ մենք կանչված ենք սիրելու համար։ Մենք կանչված ենք Տեր Հիսուս Քրիստոսի պատվիրանները կատարելու համար, որի համար մեզ սեր է պետք։ Իսկ մենք հստակ պատվիրան ունենք, որ պիտի պատվենք և սիրենք մեր ծնողներին։ Եվ երանի նրան, ով այդ ամենը հասկանում է։ Այո, բոլորս էլ թերանում ենք, բոլորս էլ կարող ենք պահի տակ վիճել ծնողի հետ, կարող ենք նեղացնել ծնողին, և նույնն էլ ծնողները երեխաների հանդեպ, կարող են անտեղի նեղացնել երեխաներին, կարող են վիրավորել և այլն։ Սակայն սա չպիտի պատճառ հանդիսանա, որպեսի ծնողների և երեխաների մեջ պարակտություն առաջանա կամ թշնամություն առաջանա։ Ընդհակառակը, միշտ պիտի հասկանանք, որ մեզ ապրեցնող ուժը սերն է, և ոչ թե այս աշխարհի սերը, այլ Տեր Հիսուս Քրիստոսի ասած սերը, որը ոչ թե այս աշխարից է, այլ Աստծուց է։ Եվ եթե աշխարհի ամենահարազատ մարդիկ չկարողանան իրար սիրել, չկարողանան իրար հանդուրժել, ապա ինչպես կարող ենք ասել, որ Աստծուն ենք սիրում։ Խնդիրներ լինում են բոլորի ընտանիքներում, բայց դա չի նշանակում, որ այդ խնդիրների պատճառով պիտի հեռանանք իրարից։ Չի նշանակում, որ ծնողը պիտի զավակին ատի, իսկ զավակը ծնողին։ Հիշեք, որ թե զավակը, թե ծնողը Աստծուց է տրված։ Եվ հիշեք, որ մեկ օր ուղղակի կարող եք զրկվել այդ ամենից։ Դրա համար գնահատենք այն, ինչ ունենք, գնահատենք և իրար համար աղոթենք, թող ծնողները երեխաների համար աղոթեն և օրհնեն նրանց, իսկ զավակները միշտ աղոթող լինեն իրենց ծնողների համար, որպեսի Աստված նրանց երկար տարիների կյանք տա։ Եվ բոլորս միասին, ծնողներն ու զավակները, ամեն կիրակի եկեղեցում լինենք, ամեն կիրակի միասին փառաբանենք մեր Տեր Աստծուն, և ամեն կիրակի խոստովանությամբ և ապաշխարությամբ մոտենանք Սուրբ Հաղորդությանը, որովհետև եթե հեռանում ենք Սուրբ Հաղորդությունից, ուրեմն մեր մեջ կյանք չենք կարող ունենալ, և Տեր Հիսուս Քրիստոսն է ասում, որ առանց Սուրբ Հաղորդության մարդ չի կարող իր մեջ կյանք ունենալ, իսկ եթե կյանք չունենք, ուրեմն ինչպես սեր կունենանք։ Այսօր այսքանը, ցավոք սրտի
Միանգամից չենք կարող ամեն բանի մասին խոսել, բայց փորձեցինք, որքան հնարավոր է պարզ ներկայացնել, թե իրականում ինչ է պետք անել, որպեսի քրիստոնյա ընտանիք ունենանք։ Եվ սա այն քիչն էր, որը հասցրեցինք այսօր բացատրել։ Սակայն Աստծո թույլ տվությամբ և Աստծո կամքով մեկ օր նորից կխոսենք այս թեմայից։ Աստված թող օրհնի բոլորիդ ընտանիքները, թող Աստված երկար տարիների կյանք տա բոլորիդ ծնողներին, թող Աստված օրհնելով օրհնի ձեր զավակներին, ձեր մանուկներին։ Աղոթեք իրար համար, օրհնեք իրար և հետևեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատվիրաններին։ Փառք հորը, հորդուն և Սուրբ Հոգուն, փառք Սուրբ Երրորդությանը, Քրիստոս հարյավ իմ մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։